Բարև ձեզ, եթերում օրվա լուրերն են, այսօրվա լուրերը համարոտ։ Տերը չի թողնի, որ քրիստոնյան պարտի Սյունյանց թեմի առաջնորդական տեղապահ։ Ինչ իրավիճակ է Ստեփանակերտում, քաղաքապետը բացառիկ մանրամասներին ներկայացրել իրավունքին։ Հայաստանի և Արցախի հանրապետությունները կանգնած են լուրջ կողմնորոշման խնդրի առջև, Արցախի ազգային ժողովի փոխնախագահ։ Ստեփանակերտը վիրավոր և ոչ բնականոն հունով, բայց շարունակում է ապրել իրավունքի բացառիկ ֆոտոշարքը։ Արդյոք Ռուսաստանը կճանաչի Արցախի անկախությունը, Ռուսաստանի դեսպանը պատասխանում է իրավունքի հարցին։ Առավել տեղեկացված լինելու համար այցելեք իրավունք.com կայք, ինչպես նաև բաժանորդագրվեք մեր Facebook-յան պաշտոնական էջին և YouTube-յան ալիքին։ Սյունյանց թեմի առաջնորդական տեղապահ հոգեշնորհ Տեր Մակար Վարդապետ Հակոբյանի գնահատմամբ 1915 թվականի, 1988-ի և 2016 թվականի և այսօրվա թուրքը ոչ մի փոփոխություն չի կրել։ Իրավունքի հետ զրույցում հայր Սուրբը շեշտեց, որ թեպետ իրենք ցույց են տալիս, որ իբր զարգացել են մարդկային մեծ ընտանիքի արժեք են ներկայացնում, բայց իրականության մեջ այդպես չէ։ Հայ ռեկելական Սուրբ Եկեղեցու բոլոր հոգևորականներն էլ պատրաստ են ամեն մեկն իր դիրքում ու տեղում ամեն ինչ անել մեր բանակի և մեր ժողովրդի համար։ Այսօր ունենք բանակի հոգևոր սպասավորներ, հոգևորականներ, ովքեր խաչով և զենքով կանգնած են մեր զինվորների կողքին։ Մենք էլ իրենց ամեն ինչով աջակցում ենք, որովհետև մեր եղբայրներն ու զավակներն են այնտեղ։ Ինձ համար այսօր Հայաստանի ամեն մի անկյունում հիմա ռազմաճակատ է։ Հոգևորականի հետ ուշագրավ զրույցը կարտացեք իրավունք թերթի վաղվա տպագիր համարում։ Ստեփանակերտի քաղաքապետ Դավիթ Սարգսյանն իրավունքի հետ բացառիկ զրույցում ասաց, որ կռվի ժամանակ նույնիսկ ամենաբարձրաշտամին չի արվածում եկեղեցուն, դպրոցի և մանկապարտեզի վրա, սակայն տեսանք, թե ինչպես ռմբակոծվեցին մեր կրթության և հոգևոր օջախները։ Նրա գնահատմամբ այս պատերազմ 90-ականների պատերազմից նախ և առաջ տարբերվում էր խաղաղ բնակչության դեմ կիրառված անթույլատրելի զենքերով, քաղաքը տուժել է 30-40%-ով։ Բավականին շատ տուժվել է մեկ դպրոց և մեկ մանկապարտեզ, որն ամբողջովին վերանորոգման կարիք ունի։ Մնացած դպրոցներն ու մանկապարտեզները թեթև են տուժել։ Իհարկե, վնասվել են շատ բնակելի տների պատուհաններ և տանիքներ։ Մեր բնակիչների համար սպասելի չէր, որ քաղաքի մեջ հնարավոր է այսքան կրակ են, և ոչ միայն այսքան անշարժ ու շարժական գույք կվնասվի, այլև կլինեն այսքան զոհ և վիրավոր։ Մանրամասն զրույցը կարտացեք իրավունք թերթի վաղվա տպագիր համարում։ Արցախի ազգային ժողովի փոխնախագահ միասնական հայերենի խմբակցության պատգամավոր Գագիկ Վաղունցի գնահատմամբ այսօր ունենք երկրի անվտանգության ապահովման լուրջ սպառնալիք։ Իսկ եթե խոսենք պատերազմի տևողության մասին, ապա մեծ հավանականությամբ կունենանք 90-ականների հետ զուգադեպ։ 2016 թվականի ապրիլյան պատերազմը ժամանակին ասում էինք, թե լայնածավալ է, բայց այսօր համեմատելով տեսնում ենք, որ հիմա շատ ավելի լուրջ հիմնախնդրի հետ ենք բախվել։ Երևի երկրորդ համաշխարհային պատերազմից հետո դժվար թե կարելի լիներ գտնել, որ այսպիսի լրջությամբ, այսպիսի ժամանակակից զենքի կիրառմամբ երկրագնդի վրա եղել են այլ պատերազմներ։ Պետք է նշենք, որ գործունենք շատ պատրաստ, ամենաժամանակակից զենքով զինված և սպառազինության ու կենդանի ուժի առումով շատ ավելի մեծ հզոր բանակի հետ։ Ամենայն հավանականությամբ թշնամու կողմից ռազմական գործողություններին մասնակցում են 100 000-ից ավել սպաներ և զինվորներ, էլ չեմ ասում վարձկանների մասին, որոնց մասին վաղուց խոսվել է, և բավականին լուրջ և կոմպետենտ մարմինների վկայություններ կան նրանց մասնակցության մասին։ Զրույցն ամբողջությամբ կարդացեք իրավունք թերթի վաղվա տպագիր համարում։ Ստեփանակերտն այսօր վիրավոր և ոչ բնականոն հունով, բայց շարունակում է ապրել։ Տեղացիները ոգևորված փորձում են վերականգնել այն, ինչ հնարավոր է։ Դեռ մի բան էլ Ստեփանակերտ այցելածներին են հույս տալիս ասելով. «Մենք ենք Տերը մեր հայրենիքի, թուրքնով է, որ մեզ հաղթի»։ Այնպես որ եթե չնայես շուրջն ու չտեսնել քանդվածներն ու ավերվաչինությունները, ապա նույնիսկ կարելի ասել, որ կյանքը Ստեփանակերտում կրկին եռում է իր բնակության եռուզեռով։ Մի շարք դեսպաններ այսօր հանդիպում են ունեցել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ, թե արդյոք հանդիպման ժամանակ քննարկվել են Արցախի անկախության հարցը։ Իրավունքը հետաքրքրվել է Հայաստանում Ռուսաստանի դեսպան Սերգեյ Կոպիրկինից։ Господин Кабыркин, но мы видим, что режим прекращения огня не соблюдается. Вот по вашему мнению, что нужно делать в такой ситуации?
Нужно добиваться, чтобы это было сделано так, как стороны договорились в Москве. И с российской стороны делается все необходимое для того, чтобы этот режим действительно действовал. Например, что? Ну, вы знаете, такие очень активные усилия российской дипломатии лично Путина для того, чтобы Господин посоль, насчет признания свободы Карабаха, был какой-то разговор и каково мнение России, потому что Затулин уже говорил, да, об этом, что альтернативы больше нет. Вы знаете, позиция России состоит в том, что необходимо прекратить боевые действия, чтобы не погибали люди. Необходимо вернуться за стол переговоров и вести субстантивные переговоры в том формате, который сейчас действует, под эгидой сопредседателя Минской группы. Вот позиция России. То есть ваша страна сейчас не готова еще признать... Я еще раз вам говорю, наша позиция официально уже выражалась не раз, и логика наших действий, как предпринимают в настоящее время, исходит именно из этого, что необходимо прекратить военные действия. Военного способа разрешения конфликта нет, быть не должно. И необходимо садиться за стол переговоров и вести субстантивные переговоры. А вопрос о миротворце сегодня обсудим? Нет, сегодня речь об этом. То есть что нужно делать? Ждать, пока вот азербайджанская сторона прекратит огонь? Вот мы видим, что каждый день люди погибают, мирные. Надо добиваться того, чтобы военные действия были прекращены. Это позиция, которая делает все, чтобы ее силы были прекращены. Господин посол, сегодня российская община Нагорного Карабаха обратилась к Путину с просьбой о помощи. Там этнические русские тоже, их жизнь находится под угрозой. Российское правительство что-то может по этому поводу сделать? И посольство имеет ли какие-то функции? Насколько я понимаю, обращение, содержанием обращения было сделать все, чтобы прекратились боевые действия. Но мы опять возвращаемся к этому. Россия делает все, что в ее силах для того, чтобы... Простите. Еще по поводу Юрия Котенка, да, один вопрос. Когда можно его уже транспортировать на родину? Вы знаете, Россию? Это вопрос к врачам. Я, насколько понимаю, динамика позитивная, но это тяжелое ранение, и мы находимся непосредственно в плотном контакте с руководством клиники Ерибуни. Как только будет соответствующее решение врачей. А вы лично навещали его? Я лично нет, пока не навещал. Вот, но представители посольства, заведующий нашим консульским отделом пресса, наш врач посольства его навещали.